Կյանքը այդպես է, մտածելուց, խոսելուց եւ իրականացնելուց է բաղկացած։ Այս երեքից մեկի բացակայությունը մեծագույն դժվարությունների առջև է դնում մարդին։ Ինչ արժեք ունի, մարդու կյանք, եթե նա գործումը եւ նույնիսկ խոսումը առանց խորելու, առանց մտածելու, դատարկ է դա։ Ցերեկը մի բան կասի, գիշերը մի բան, մյուս օր առավոտ ուրիշ բան։ Եվ իր գործերն էլ այդպես կլինեն։ Ինչ արժեք ունի մարդը, որ միայն մտածումը առանց արտահայտելու եւ առանց իրականացնելու։ Դա ինքն իր մեջ կմնա, կսահմանափակվի եւ կմեռնի, ոչ մի արդյունք չի տա։ Ոչ խոսք կդառնա, որ կարող է հասնել մարդու սրտին, եւ ոչ էլ գործ կդառնա, որ կիրականացնի այդ ամենը։ Եվ ինչ արժեք ունի այն գործը, որը ոչ մտածված է, եւ ոչ էլ ներկայացված ու խոսված։ Դա կարելի է ասել նույնիսկ գործ էլ չի, դա աղետ է, աղետ, ուղղակի, բոլոր առուններով, թե այդ մարդու, եւ թե ընդհանրական կյանքի համար։